Nicol Pașinian, Lorium, Carozașa, Vijamana, Carzagan, Ketzer, Sarksiani, Jerek, Gahnazerta, Zaina, Grucian, Neșelov, Tahimna, Vorume, Irain, Dirkoroșum, Vorier, Kozar, Tasnut, Vagani, Maisin, Arabahi, Harti, Banak, Tsaingor, Tuntat, Jarangele, Pakuhain, deformat, Fats, Vichakum. Amena care vor probleme, Jerela, Ain, vor mici nortmede, ăsta e Iuțan. Հետագա զարգացումների և կարգավորման ճանապարհային քարտեզի վերաբերյալ ըստ էության արտահայտել են այն նույն դիրքորոշումը, ինչ արտահայտել է Ադրբեջանը. Փաշինյանի պնդմամբ միջնորդները Հայաստանի առջև պայման են դրել հրաժարվել Լեռնային Ղարաբաղի միջանկյալ կարգավիճակի գաղափարից։ Վարչապետի թեկնածուն շեշտում է, 5 գումարած 2 բանաձևը երբեք էլ գոյություն չի ունեցել, իսկ Ղարաբաղ իշխանության դիմաց բանաձևը գործի է դրվել 1998 թվականին։ Եվ 2016 թվականի ապրիլյան պատերազմով ամենա վերին աստիճանին լրջացավ տարածքներ ոչ մի բանի դիմաց բանաձևը։ Նիկոլ Փաշինյանը տարակուսում է Սարգսյանի հրապարակած ձայնագրությունը ի վնաս, թե ի օգուտ իրեն է։ Վարչապետի պաշտոնակատարի խոսքով միջազգային հանրությունը, որի հետ Հայաստանը երկար տարիներ հույս է կապել, Հայաստանի առաջ խնդիր է դրել՝ վերադարձնել տարածքները ոչ մի բանի դիմաց։ 3 տարի մենք մեր ուժերի ներաչափով պայքարել ենք, որ այդ ծրագիրը իրականություն չդառնա, և այդ ձայնագրությունը հրապարակում են, մոռանում են պատասխանել մի արձի, բա ինչ եղավ, որ ասում էիք Դուբայում 5 միլիարդ դոլարով հողերը ծախելա, հողերը տվելա, բա ինչ եղավ այդ 5 միլիարդը, բա ինչ եղավ այդ հողերը ծախելու թեման, հիմա էլ հակառակի մեջ են մեղադրում, ժողովուրդ։ Հիմա էլ հողերը չտալու մեջ են մեղադրում։ Փաշինյանն այցելեց նաև Ստեփանավան համայնք, անդրադարձավ այն քննադատություններին, թե ինչու նախկինում բաց չեն խոսել բանակցային գործընթացի մասին։ Այսօր շատ են ասում, որ օրինակ 20 թվականից առաջ ինչու մենք չենք խոսել բաց բանակցային գործընթացի իրադարձությունների մասին, իրականում մենք խոսել ենք, բայց ոչ ուղիղ, որովհետև ուղիղ խոսելը կբերեր շատ ավելի բարդ և շատ ավելի վաղ հետևանքների։ Փաշինյանը կարևոր համարեց բանակում կատարվող և ապագայում կատարվելիք փոփոխությունները։ Մեր ամենակարևոր խնդիրը մեր անվտանգությունն է, և մենք մեր անվտանգությունը պիտի ապահովենք առաջին հերթին մեր զինված ուժերի, մեր բանակի վերափոխումների և բարեփոխումների միջոցով։ Իշխանության թեկնածուն շեշտեց, այսուհետ պայմանագրային զինծառայողը պետք է օրը 24 ժամ լինի ծառայության մեջ, իսկ ժամկետայինների ծառայության տևողության հարցը կդրվի մասնագիտական քննարկման։ Տեսեք, օրինակ պայմանագրային զինծառայողները, իրենք 14 օր, 15 կամ 16 օր զբաղված են լինում մարտական հերթապահության խնդիրներով, մնացած ամսվա մնացած մասը, ասենք այլ գործերով են զբաղվում, գյուղատնտեսություն, մեկը տաքսի վարում, մեկը արհեստավորա, բայց բանակը պետք է, բանակում ծառայողը պետք է լինի անընդհատ, ուրիշ գործով պիտի չզբաղվի, և միակ գործը, որով ինքը պետք է զբաղվի, պետք է լինի մարտունակության բարձրացումը, մարտավարական և ռազմավարական գիտելիքների մեծացումը, զենք զինամթերքին տիրապետելու հմտությունների կատարելագործումը, ռազմական հմտությունների իմացությունը։ Նիկոլ Փաշինյանը վստահեցրեց, իրենց թիմը ընտրություններին ընդառաջ քաղաքացուն է վերադարձնում ամբողջ իշխանությունը, որոշելու, թե որ ուժը կհաղթի։ Մարիամ Ավանեսյան, Էպիկենտրոն։